Հաճախ մենք գնում ենք անձամբ միջոցառումների, ակնկալելով, որ վերջում կլինի անվճար ֆուրշը։ Սուրճ քարծրեղեն սենդվիչներ, այդ ամենը արդարացնում է այն ձանձրալի մի քանի ժամը, որ դուք անց եք կացնում սեմինարին։ Սենդվիչը 250 դրամ։ Այո։ Այս տարվա Բարքեմփը մեզ մատուցեց տհաճ անակնկալ։ Ի վերջո զանգեք, ճշտեք արդյոք ֆուրշետ անվճար է թե ոչ, նախքան սեմինարի գնալը։ Ի վերջո 21